Ողջույն բոլորին, ինչպես ենք մենք ինքնարտահայտվում միջավայրական թեմայի շրջանակներում, մայրության տոնի կապակցությամբ ուզում ենք ինքնարտահայտվել մեր մեծերի չափածո ստեղծագործություններով, շնորհավորելով բոլոր մայրերին։ Արշալույս Սարոյան, մայր, սրբություն ամենասուրբ, մայր, նրբություն ամենանուր, դու ամենից քանքուշ էակ, դու արևից ավելի տակ, դա արևից զոր եղ արև, այդ ջերմաշունչ արևի տակ, ով է լինես և ինչ ազգի, ինչ հասակի ու տարիքի, ապրես նույնիսկ Մարսի վրա կամ մի անհայտ մոլորակի, ամբողջ սրտով ակնածակով խոնարհվում եմ ես քո դիմաց, դու տկնություն ու վեհություն, դու հավերժող անմահություն, դու հայրենիք, դու տեղ, դու տուն, դու խտացած համբերություն։ Մայր, սրբություն ամենասուրբ, մայր, նրբություն ամենանուրբ, դու հողեղեն, դու հորեղեն, դու լուսեղեն ու անկինգանց, դու մեր կողքին ապրող Աստված։ Չեմ հասկանում, թե քեզ թողած, մարդն ինչու է նայել վերև, ու վերևում փնտրել Աստված, և կուրորեն նրան պաշտել, երբ միայն քեզ պետք է պաշտել, ով տկնություն ու վեհություն, ով հավերժող անմահություն և խտացած համբերություն։ Հովհաննես Շիրազ, մայրս, մեր հույսի դուռն է մայրս, մեր տան մատուռն է մայրս, մեր օրորոցն է մայրս, մեր տան ամրոցն է մայրս, մեր հերն ու մերն է մայրս, մեր ճորտն ու տերն է մայրս, մեր տան անտունն է մայրս, մեր արծվա բույնն է մայրս, մեր տան արքան է մայրս, մեր տան ծառան է մայրս, մեր տան անճարն է մայրս, մեր դեղ ու ճարն է մայրս, մեր տան աղբյուրն է մայրս, մեր ծառավ քույրն է մայրս, մեր տան անքունն է մայրս, մեր անուշ քունն է մայրս, մեր տան ճրագն է մայրս, մեր արեգակն է մայրս, մայրս, մեր հացն է, մայրս, մեր Աստվածն է, մայրս։ Քեզ ոչ թե հույսի ընդունայն խոսքեր, դաշտի ծաղիկներ կուզեի քեզ տալ, քեզ ոչ թե դաշտի թոշնող ծաղիկներ, երկնքի աստղեր կուզեի քեզ տալ, քեզ ոչ թե մութից դողացող աստղեր, մայր իմ, արևներ կուզեի քեզ տալ, որ դար ու դարեր քո սիրով անապ լցներ կյանքը քո սուրբ սրբությամբ։ Մորս սրտի հետ աշխարհն են չափել, էլի մեծ էր նա, մեծ էր անգին, արև աչքերի լույսն է նա թափել, լուսնյակ դառնալով որդոց օրացքին, և հիմա քիչ է, թե աչքերս տամ, թե սիրտս հանեմ ու տամ մայրիկիս, ախ, մայր երկելուց ինչպես կշտանամ, մայրս պատկերն է մայր հայրենիքիս։ Մայրական շփիկ, դու քնքուշ ու լուր, և փափուկ ինչպես աղավն ու փետուր, դու երկնքի պես աստղալից ու խոր, և արևի պես տաք ու լուսավոր, ես ծառացում քո շոուն զգացի, և զանգակի պես ուրախ զնգացի, մայրիկ կանչեցի, մայրենի լեզվով, և իմ աշխարհը սկսվեց քեզնով։ Փոքրիկ քայլերով ես մտնում եմ աշխարհ և ամենը անծանոթ է, նոր է ինձ համար, ձեռքիցս բռնազգույշ տանում ես դու ինձ և ուզում ես պաշտպանել ամեն վտանգից, ժպտա ինձ մայրիկ ջերմ արևի պես և թող ոչ կյանքում միշտ կողքից լինես և ձայնը քո բարի թող ինձ միշտ օգնի, թող ինձ միշտ տանի, թող ինձ ուղեկցի, ժպտա ինձ մայրիկ իմ բարի։ Հանեմ գանձերը հայոց լեռների, շաղ տան բոլորը մորս ոտքի տակ, ախ, էլի քիչ է, ախ, քիչ է էլի, շաղ տան մարգարին համայն ծովերի ծաղիկների հետ մորս ոտքի տակ, ախ, էլի քիչ է, ախ, քիչ է էլի, ցած բերեմ բոլոր բույնեն աստղերի, զույգ աշկերիս հետ ձգեմ ոտքի տակ, մորս ոտքի տակ, ախ, քիչ է էլի, և թեկուզ հանեմ իմ սիրտը բարի, գառի պես զոհեմ մորս ոտքի տակ, ախ, էլի քիչ է, ախ, քիչ է էլի, լոկմանն է այժմ խիղճ հայրենիքիս, դարերի կյանք թե տաս մայրիկիս, Աստված իմ քիչ է, չէ, քիչ է էլի։
Мама любит есть варенье в темноте на кухне сидя, петь, танцуя, в воскресенье, если их никто не видит. Мама любит лужи мерить, находя их жарким летом, заплывать ключи от двери, а потом слоняться где-то. Мама любит спать в субботу и лепить слоновий снег, и прогуливать работу, и зимой без шапки бегать. Мама любит грызть конфеты и кататься на трамвае, но они молчат об этом. Почему? Никто не знает. Далеко вы, близко ли, догадайтесь сами. Будьте сердцем искренни, позвоните маме. Расскажите маме вы о своих мечтаниях, про дела, про новости. Все ей интересно. Расспросите мамочку о ее здоровье. Будьте очень к месту здесь в вашем многословии. Успокойте мамочку, вашу дорогую, и скажите нежно ей: «Я тебя целую». Thank you, Mom, for everything you have done. Thank you, Mom, for making each day so much fun. Thank you, Mom, for showing me the way. Thank you, Mom, for smiling every day. Thank you, Mom, you're the very best. Thank you, Mom, you're known like the rest. So this day is so special because you're so special too. Just remember one thing, that I do love you. For all the times you have been there, from the day that I was born, you gave me the courage, you kept me safe and warm. You taught me to be faithful, so loving and so true. And whenever I am lonely, my thoughts come back to you. Even when I am with you, I know how proud I am to have you as my mother. It was part of God's great plan. You called just to say hello, send me notes to say you care, and when we get together, special moments we can share. У мамы, как солнышко, теплые руки, так нежно умеют они приласкать, излечат от боли, избавят от скуки, в любую минуту готовы обнять. Играя, мне волосы нежно захватят, пекут пирожки в выходной по утрам и весело ножки щекочут в кровати. Когда не хочу просыпаться я сам, погладят все платья, рубашки и брюки, и тут же другую работу найдут. Я глажу уставшие мамины руки, пускай хоть немного они отдохнут. Мама долго хлопотала, все дела, дела, дела. Мама за день так устала, на диване прилегла. Я ее не буду трогать, пусть поспит она немножко. Another Mother's Day is here, bringing joy and pleasures new. On this special day, Mother dear, I want to remember you. I cannot give you costly gifts, and I have told you this before. No matter what I give to you, you give back much, much more. I'm giving you a pure sweet rose gathered in the early morn. This rose you planted in my heart the day that I was born. In kindly loving thoughts of you and with the faith you still impart. The rose I give to you today is the love that's in my heart.